ցանկանայի խոսել մեր հասարակության մեջ տեղի ունեցող ինտենսիվ փոխակերպման գործընթացների եւ դրանցում եւ դրանց վերաբերյալ ռեֆլեքսիայի ավելի մեծ անհրաժեշտության մասին, այսինքն հասարակական գործընթացների եւ դրանց գրողների մոտ ճանաչման եւ ինքնաճանաչման ավելի բարձր աստիճանի կարեւորության մասին, մասնավորապես հոգեբանական գիտելիքի կարեւորության մասին։ Մենք այսօր տեսնում ենք, որ մտահոգությունները միավորում են բոլորիս։ Բոլորս կարծես զգում ենք, որ ինչ-որ բան այն չէ եւ մտածում ենք, որ պետք է փոխվել, զարգանալ, բայց ճշմարտությունները բևեռային են, այսինքն թե ինչ է պետք անել տարբեր խմբերի համար, կլինեն դրան կոնսերվատիվ կամ պետական դիսկուրսը առաջ տանող խմբերը, թե քաղաքացիական ազատական դիսկուրսը առաջ տանող խմբերը, նրանց միջև կա կարծիքների բախում, կարծես մենք ունենք պլյուրալիզմ, այսինքն բազմակարծություն, բայց եթե մի քիչ ավելի խորանանք, այստեղ գործ ունենք ոչ թե բազմակարծության հետ, այլ ընդհանրապես բևեռների հետ, պատկերացումները երկբևեռված են, հա, եւ ինչ է պակասում մեզ հավասարակշռված տեսակետներ, եւ երկրորդը, որը փոխկապակցված է առաջինին, հոգեբանական մեխանիզմների եւ գործոնների հաշվի առումը, երբ մենք գնահատում ենք մեր այսօրվա միջին քաղաքացուն, երբ մենք որոշում ենք, թե ինչ է պետք, այս հասարակությանը մենք կարծես բաց ենք թողել այն միջին օղակը, այսինքն հենց այդ փոփոխությունները կրող անհատին իր հոգեկերտվածքով, իր արժեքային եւ համոզմունքային դաշտով։ Մենք խոսում ենք շատ, տպավորություն է, որ շատ-շատ խոսք կա, բայց կա շատ քիչ պատկերացում դեռևս այն մասին, թե ինչպիսին է այս հասարակությունը եւ ուր է շարժվում։ Հոգեբանական տեսանկյունից ճանաչել հասարակությունը չի նշանակում խոսել այն մասին, թե ինչպիսին պետք է լինի այն, ավելի շուտ նշանակում է հասկանալ, թե ինչպիսի դատողություններով, ինչպիսի պատկերացումներով է անհատը փորձում իմաստավորել իրականությունը եւ ինչ է ուզում։ Նկատելի է, որ այդ փոփոխության վերաբերյալ դիսկուրսներում շատ կա դաս, տարբեր կողմեր, եւ կոնսերվատիվ ուժերը, եւ քաղաքացիական, այսինքն փոխակերպման ջատագովները, քաղաքացիական ուժերը փորձում են հասարակությանն ասել, թե ինչպես է պետք ապրել, բայց կարծես կա դժկամություն հասկանալ, թե ինչպիսին է անհատ այսօր, ինչ մտահոգություններով է ապրում։ Եվ չնայած բևեռներին, օրինակ, հա, բևեռային պատկերացումներ ունենք, մի թևը մեզ ասում է, որ հայը ազգ չէ եւ պետք է հիմնովին փոխել պատկերացումները, մյուս թևը վեհացման դիսկուրսը առաջ տանում, նշելով հայի էքսկլյուզիվության, յուրահատկության, պատմականության մասին։ Մենք լսում ենք, որ նույն անհատը մի դեպքում կարող է խոսել այն մասին, որ Եվրոպան չարիք է, մեկ այլ դեպքում, երբ օրինակ նրա համար պարզ է դառնում, որ կարող ենք գնալ դեպի ոչ Եվրոպա, նրա համար Եվրոպան դառնում է կորսված բարիք։ Այսինքն ինչ է ստացվում, որ չնայած խիտ տարբերություններին եւ դիխոտոմիաներին, որով մենք խոսում ենք այսօր, այս երկու խոսակցությունները, հա, խոսույթները, դիսկուրսները իրար շատ նման են մի քանի հատկանիշներով, եւ ես կուզեի այդ մասին մի քիչ ավելի մանրամասն խոսել։ Նմանություն 1, եթե այսպես պայմանականորեն ասենք, դիխոտոմիկ կամ բինար օպոզիցիաներով մտածողություն կամ կեղծ հակադրություններով մտածողություն։ Հոգեբանությունից եւ նույնիսկ փիլիսոփայությունից հայտնի է, որ մարդը, նույնիսկ կենսաբանությունից է հայտնի, որ մարդը մտածում է հակադրություններով, դրանք բազային են, սևի հետ եկող առաջին միտքը սպիտակն է, ոչ թե դեղինը, կամ ինչ որ դիխոտոմիաներ կան, որ էվոլյուցիոն ճանապարհով անցնելով ապացուցել են իրենց նպատակահարմարություն, ինչ որ ուտելիք կամ վնասակար է կամ օգտակար է, ինչ որ մարդ կամ ագրեսիվ է կամ ընկերտ է, եւ այլն։
cam tâșnamie, cam închere. Pați ieri pe mân, ai să mătați o huțiună, este pe mici hamătume al dat o huțiune, da? Știi, mi-am scus mai ca ruțel arhestacan hakadrutyunner. Օրինակ George Bush-ը ասում էր՝ դուք կամ terroristների հետ եք, կամ մեր հետ եք։ Չէ, այստեղ, այսինքն, երբ երրորդ տարբերակը չի դիտարկվում եւ հենց սկզբից դատողության մեջ ամրագրվում է ինչ որ հակադրություն։ Երբ մենք խոսում ենք ընդրան հարցերի մասին, մենք օրինակ չենք մտածում երրորդ տարբերակի մասին, որ գենդերային հավասարությունը չի կարող բնականաբար լինել չարիք, ոչ էլ պարտադիր է, որ այն լինի չափանիշ կամ նպատակ, հա, ամբաց այն միանշանակ ցուցանիշ է որոշակի զարգացվածության աստիճանի հասարակության, այսինքն կա ինչ-որ երրորդ տարբերակ, որը հաճախ չի քննարկվում, կամ երբ մենք խոսում ենք հայի մասին վեհացնելով կամ նսեմացնելով նրան, երկու դեպքում էլ տարվում ենք այն գաղափարով, որ ազգը ինչ-որ կարծր հասկացություն է եւ մի ամբողջ հանրության կարելի է վերագրել մեկ հատկանիշ կամ լավ կամ վատ, եւ մոռանում ենք, որ մշակույթը պրոցես է, ոչ թե ինչ-որ հատկանիշ։ Եվ այստեղ էլ չգործող երրորդ տարբերակն այն է, որ հայ ուղակի միջին անհատ է, որը կարող է լինել եւ կոնֆորմիստ, ինչում շատ հաճախ մեղադրվում է, եւ պահիտակ ինչու չէ նաեւ լինել շատ հեղափոխական կամ պահանջկոտ։ Օրինակ, պակասում է այն հոգեբանական գիտելիքը, որ միջինում հասարակությունները, բոլոր հասարակություններում, սոցիալական շարժումները, ազատագրման շարժումները հիմնված են լինում ճնշող փոքրամասնության վրա, այսինքն պարտադիր չէ միջին ստատիստիկան հատից ակնկալել մեծ ակտիվության եւ ներգրավվածության աստիճան։ Եվ մենք դա, այսինքն նման վիճակագրությունները չգիտենք, մենք հակված ենք լինում պիտակներ օգտագործել, դրական կամ բացասական։ Մեկ այլ ընդհանրություն, որ կա երկու մտածողություններում, դա էմոցիոնալությունն է։ Այսօր գերիշխում են էմոցիոնալ գնահատականները, նույնիսկ ինտելեկտուալները, որոնք կարծես թե պետք է իրենց հետևից տանեն հասարակությունը, հաճախ տարվում են հուզական գնահատականներով, խոսում են ինչ-որ խնդրի մասին, բնականաբար բոլոր խնդիրները հուզում են մեզ, եւ այդ իմաստով մեր գնահատականները պետք է լինեն հուզական, բայց վերջում լինում են ինչ-որ դատավճիռներ շատ հաճախ։ Այս հասարակությունը, օրինակ, տհաս է, կամ հասարակությունը հիվանդ է, կամ այսինչ ազգ, այսինքն մենք տեսնում ենք, որ վերլուծական դիրքը պակասում է։ Նշվածի հետ շատ կապված է նաև այն, որ մի տեսակ դատողությունները հասարակության մասին հիմնված են նաև հոգեբանության վրա, այսինքն երբ մենք ինչ-որ բան գնահատում ենք եւ ամրապնդում ենք որպես ճշմարտություն, որ հայը այսպիսին է կամ այնպիսին է, մենք հիմնվում ենք նաև հոգեբանության պատկերացումների վրա, այսինքն մենք վստահ ենք, որ ինչ-որ հատկանիշ կարելի է գտնել մեկ ամբողջ ազգի մեջ եւ որ կարելի է մի հատկանիշով բացատրել մի ամբողջ վարք։ Եվս մեկ ընդհանրություն, որի շուրջ կարելի է մտածել, դա մենախոսական դիրքորոշումն է կամ մենախոսական ոճով հասարակության մասին խոսելը, ի տարբերություն երկխոսական կամ դիալոգային ոճի, որը կարող էր ավելի մեծ հաջողությամբ տեղ հասնել։ Ինչ նկատի ունեմ, երբ դատողություններ, վերլուծություններ, հոդվածներ, ելույթներ են հնչում, պատրաստվում հասարակության մասին, տպավորություն է, որ ցանկություն չկա հասկանալի լինել կամ խոսել հանրության հետ, խոսում են հանրության մասին, բայց մենախոսելով, եւ այս միտում, այս եթե թույլ տակ ասեմ սինդրոմը, բնորոշ է եւ խիստ ազգայնական ոգով խոսողներին կամ թեկուս պետական դիսկուրսին, երբ մարդուն ասում են, օրինակ, որ քաղաքը շենանում է կամ երկիրը գնում է, հա, դեպի ապագա, կամ որ հայը պետք է լինի այսպիսին, կամ որ Երևանը ավելի բարեկարգ է, եւ այս դեպքում համոզիչ չեն, որովհետեւ չեն փորձում իրականության դաշտում խոսել
în subiecti, cam obiecte, vorin urvați în anțhoscă. Ev, ai de cum e porțumen asel, vor haia stană, pe că gâna ai suhuțeam, vor haia recen hascanum, lică bam, vor hasara cuțun sargațați ce hasun ce e vor naci hascan vor irem pe că sa cam n-ai simt că vor men că arten lăsumen ca cația gan ujeri discursul vor un este hântirea în ce vor ca vat mitum. Hoscă drama sin ce hoscna în masine vor cica țan cuțun carț este hascanal cam hascanali linel. Եվ հասկանալ, ինչպիսին է հասարակությունը, այսինքն դիագնոստիկ ինչ որ հայացքն է դել եւ փորձել հասկանալի լինել, այսինքն այնպես անել, որ քո լեզուն բառապաշարը էականորեն կտրված չլինեն հասարակության հոգեբանական եւ սոցիալական ստատուսից եւ նրա առօրյա իրողություններից։ Եվս մեկ ընդհանրություն, որը նման է եւ շարունակությունն է քիչ առաջ որ խոսեցինք դիխոտոմիկ մտածողության, դա փակ լինելն է, էքսկլյուզիվությունը։ Օրինակ, եթե դուք նկատեք քաղաքացիական շարժումներում շատ հաճախ բառապաշարը պարունակում է հետևյալ միտքը. Դուք շատ բան չեք հասկանում, այ դուք, ոչ թե մենք, այ մենք պայքարողներս, այ այն դեպքում է, որ քաղաքացիական դիրքորոշումը հիմնված է ներառական սկզբունքի վրա։ Այսինքն, օրինակ, քաղաքացիական ինքնությունը հիմնված է հետևյալ սկզբունքի վրա. Եթե դու նման ես մեզ, ուրեմն դու մերոնքական ես, իսկ դիսկուրսում ավելի նկատելի հետևյալը, դու մերոնցից չես, որովհետև դու նման չես մեզ, այսինքն դու չես կարող մեր պես ճիշտ մտածել, որ մեր, հա, զարգացումը պետք է գնա այս ուղությամբ, կամ որ մենք պետք է այսինչ օրենք ընդունենք, ուրեմն դու ոչ իման չես հասկանում, ուրեմն մերոնցից չես։ Մենք կարող ենք նույն հաջողությամբ օրինակներ բերել պետություն քաղաքացի առնչությունից, երբ ժամանակ առաջ կար այդ կարգախոսը, շահում է պետությունը, շահում ես դու։ Սա ընդհանրը մի օրինակ է, մենք տեսնում ենք, որ մտածողությունը արտացոլվում է խոսքի մեջ, հա, այն ուղերձի ընտրության մեջ, որը արդեն նախատեսված է հասարակության համար, այսինքն շատ պրակտիկաներով եւ դիսկուրսներով ընդգծվում են սահմանները եւ եթե մենք պետություն քաղաքացի հարաբերություններում վաղուց արդեն նկատում ենք սահմաններ եւ վստահության պակաս, ընդ որում օրինակ մեր հետազոտությունները արձանագրում են արժեքների եւ համոզմունքների վերաբերյալ հետազոտությունները, որ մենք անում ենք անձի հոգեբանության ամբիոնում, հաստատում են, որ ընդհանրապես անվստահությունը դառնում են հիմնական սինդրոմներից, հա, հանրային տրամադրությունից մեկը, որը մասնավորապես տարածվում է պետություն քաղաքացի ընկալումների վրա, ապա քաղաքացի եւ քաղաքացիական ուժեր հարաբերություններում մենք պետք է որ ավելի շատ տեսնենք այդ սահմանների ծուլման եւ հաղթահարման միտումներ, բայց կարծես թե քաղաքացիական ուժեր, նույն ակտիվիստները ինչ որ պահի նույնպես տարվում են էքսկլյուզիվ, բացառիկ սահման ունեցող խումբ լինելու գաղափարով, եւ դա ըստ էության ինչ որտեղ նորմալ է, ցանկացած ակտիվիստական խումբ ունի նաեւ էլիտարիստական ինչ որ, հա, այսինքն ինքը պետք է փորձի տանել հասարակությանը, բայց այստեղ պարադոքս կա, ինքը իրեն նաև տարանջատում է այդ հասարակությունից։ Ամեն դեպքում կարծում եմ, որ ռեֆլեքսիա եւ մտածելու կարիք կա, եւ այն ուժերը, որոնք անկեղծորեն ցանկանում են հասարակության հետ ավելի արդյունավետ դիալոգի մեջ մտնել, պետք է ուշադրություն դարձնեն այն ուղերձներին եւ այն բառապաշարին, որով ենք շփվում են հանրության հետ, եթե շփվում են իհարկե։ Սահմանների ընդգծումը մի քիչ հակասում է նպատակներին, որոնք այսօր դրված են քաղաքացի, այսինքն քաղաքացիական ուժերը իրենք դնում են իրենց առջև։ Կարծես թե նպատակը ընդհանրության հասնելն է, բայց շատ քիչ խոսակցություն կա այն մասին, թե ինչն է միավորում մարդկանց, ինչ նպատակներ կարող են միավորել մարդկանց փոխարենը, ինչպես եւ պետական դիսկուրսի դեպքում շատ հաճախ խմբային եւ մենք դրանք, մենք դուք տարբերակում ենթադրող ինչ որ
discurs e ընդհանում եւ դա նաեւ բերում է խնդիրների ֆրագմենտար լուծման օրինակ երբ շատ կարեւոր գործ անելով գենդերային կանանց հա բռնության դեմ պայքարող խմբերը անհատները խոսում են կնոջ իրավունքների մասին միանգամից արհեստականը հակադրում է լինում տղամարդկանց հետ այսինքն ինչ է ստացվում են պատրաստ են օգնել կնոջը բայց ոչ ամբողջական միավորին օրինակ հա ընտանիքին կամ պատրաստ են միայն աշխատել կանանց գիտակցության հետ չաշխատելով այն ուն ծեծող տղամարդու գիտակցության հետ որը արդյունքում էլ ավելի ծեծող է դառնալու եւ կինն էլ դառնալու է բնականաբար եւ ինչը որ լավ է ավելի քիչ պատրաստ ծեծվելու այսինքն ընդգծվում են այստեղ նույնպես ինչ որ սահմաններ երկու սեռի միջև սահմաններ այն դեպքում որ այդպիսի սահմանի առկայությունը հոգեբանական իմաստով ինքը չի կարող օպտիմալ լինել եւ նույնն է վաղ թե ուշ առաջացնելու է նույն ֆրուստրացիայի այսինքն խոչընդոտված հատ նպատակների խոչընդոտի զգացում առաջացնելու է բացական էմոցիաներ առաջացնելու է կանացի կամ տղամարդու մարդկային սկզբի ռեալիզացիայի խոչընդոտվածության զգացում, այսինքն պատրաստակամություն չկա բերել մի դաշտի, ավելի շատ աշխատում են ինչ-որ մեկի հետ, արդյունքում կամ ակամա սահմանները հաստանում են, եթե մի քիչ մետաֆորիկ խոսենք. Փաստորեն լեզուն տարբեր է, հա տարբեր ուժերի լեզուները տարբեր են, բայց լեզվամտածողությունը նույն է, այսինքն բառապաշարը, այն ինչի մասին խոսում են, թեման, եթե կուզեք, տարբեր են, բայց այն օպերացիոնալ սխեման, հա, որով աշխատում է մտածողությունը եւ խոսքը մնում է նույն, այսինքն ֆրագմենտար, դիխոտոմիկ, սահմանընդգծող, միակողմանի եւ այստեղ ես իհարկե գուցե մի քիչ սուր եմ քննադատում եւ բաց եմ թողում այն միջանկյալ խմորումները, որոնք նույնպես կան, բայց խնդիրն այն է, որ այսօր այդ բևեռները շատ նկատելի են, այլապես ամեն անգամ, երբ դու ուզում ես որևէ կողմին հակառակ տեսակետ հնչեցնել չէիր վախենա։ Իսկ իրականությունն այն է, որ երբ ուզում ես քննադատել որևէ քաղաքացիական ուժի ասելիքը կամ արած գործը կամ պետական, իշխանական որևէ լոյալություն ունեցող որևէ մեկի կարծիքը, դու ավտոմատ դասակարգվում ես որևէ խմբում։ Շատ դժվար է չեզոքություն պահպանել եւ արդյունքում շատ մարդիկ այդ թվում ինտելեկտուալներ լռում են, որովհետև ինչ որ մի բան ասես, միանգամից սկսեն, հա, ուրեմն քո ուզածն ի՞նչ է, հա, ուրեմն դու գտնում ես, որ սրանք են ճիշտ, նրանք են ճիշտ, այսինքն միանգամից դասակարգվում ես եւ դա շատ լավ օրինակ է նրա, որ իրոք ավելի շատ դեռևս բևեռային մտածողության դաշտում ենք։ Լավ կլինի, որ նկատենք մի քանի բան, դա մեզ թույլ կտա ավելի ռեֆլեքսիվ վերլուծական նայել այս նույն հարցերին, որը քննարկում ենք։ Օրինակ 60-ականներին Նյու Յորքում տեղի ունեցավ մի երիտասարդ կնոջ շատ վայրագսպանություն, շատ ականատեսների, հա, հարևաններից մի քանի համնեն դեպս տեսել են ծեծվելուց այդ կնոջը եւ չեն արձագանքել, չեն փորձել կանչել նույնիսկ ոստիկանություն եւ երկու փուլով էր սպանել, հա, այդ մարդը իր զոհին, այսինքն գնացել էր, հետո հետ էր եկել ծեծված կնոջը վերջնականապես սպանել էր եւ այդ ամբողջ ընթացքը մասամբ կամ ամբողջությամբ տեսնողներ են եղել, բայց փաստորեն ներգրավում չէր եղել։ Երիտասարդ կնոջ սպանությունը բերեց առաջին արձագանքը, առաջին արձագանքը հետեւյալն էր. այս ինչ հասարակություն ենք մենք դեմորալիզացված, հա, բարոյազրկված հասարակություն ենք, ապաթիկ, սա է ամերիկյան հասարակությունը եւ դա նաեւ շրջանառվեց մեդիայով եւ դա նորմալ ռեակցիա էր։ Ինչն է այստեղ հետաքրքիր, եղավ նաեւ երկրորդ ռեակցիան, այսինքն մարդիկ հասկացան, որ չէ, պետք այս երևույթը ավելի լավ, ավելի խորը ուսումնասիրել եւ բազմաթիվ էքսպերիմենտներ, արդեն սոցիալ հոգեբանական, մտան դաշտ եւ սկսեցին մոդելավորել համանման իրավիճակներ, երբ կա ինչ որ մեկի հանդեպ
սպառնալի կա օգնելու հնարավորություն եւ չեն օգնում եւ էքսպերիմենտների արդյունքում հաստատվեց ամենակայուն սոցիալ-հոգեբանական էֆեկտներից մեկը, որ ամրագրվեց որպես կողմնակի դիտորդի էֆեկտ եւ էությունը կայանում է նրանում, որ որքան շատ են քո պեսականատեսները, այնքան դու ավելի քիչ ես հակված օգնելու։ Այսինքն, ինչքան ավելի մենակ ես եւ ռիսկն է շատ բարձր չի, այնքան դու ավելի հակված ես օգնել, որքան շատ են այն մարդիկ, ում մեջ կարող է ծրվել օգնելու պատասխանատվությունը, այնքան հակադարձ համեմատականությամբ փոքրամ է օգնելու հավանականությունը։ Ինչի համար է այս օրինակը, որ մեզ պակասում է երկրորդ ռեակցիան։ Այսինքն, մենք ինչ որ բան տեղի ունեն, մենք անմիջապես դա վերագրում ենք հասարակության եւ դա ավտոմատ միտք է, տեսնում ենք, որ նույնիսկ Ամերիկայի պես հոգեբանական վերլուծությունների ավանդույթ ունեցող երկրում դա եղել էր առաջին ռեակցիան։ Այսինքն, միանգամից վերագրել ինչ որ կայուն հատկանիշ հասարակությանը, բայց նաեւ եղավ երկրորդ ռեակցիան, որը շատ ավելի հավասարակշռված է եւ որում երևում էր պատրաստակամությունը երևույթ ուսումնասիրել, եւ երևույթի ուսումնասիրության արդյունքում տարանջատվեցին ունիվերսալը եւ հասարակականը։ Պարզ դարձավ, որ սա ունիվերսալ մարդկային տենդենց է։ Եթե ասելիքս փորձեմ պրոյեկտել մեր իրականության վրա, կարող ենք տեսնել, որ մենք շատ հաճախ մնում ենք առաջին ռեակցիայի մակարդակում։ Մենք անվանում ենք ինչ-որ բաներ, ախտորոշում ենք ինչ-որ բաներ եւ սովորաբար դա որպես դատավճիռ կնքում ենք, բայց մենք չենք փորձում տեսնել, արդյոք իսկապես հայից է դա, արդյոք մեր հասարակությունը իրոք, չգիտեմ, կոնֆորմիստ է, որ երբեմն ծայրահեղաբար անվանում է ոչխար, հա, արդյոք մեր ազգը իսկապես այսինչ հատկանիշ ունի, թե դա ինչ-որ ունիվերսալ հասարակական ֆենոմեն է, որը նորմալ է, որ լինի եւ որի հետ պետք է գործ ունենալ։ Մյուս բանը, որ օգտակար է իմանալ, կոգնիտիվ դիսոնանսի հասկացությունն է։ Կոգնիտիվ դիսոնանսը այն դիսկոմֆորտն է, որը առաջանում է երկու հակադիր պատկերացումների, հույզերի, ցանկությունների, արժեքների միաժամանակյա առկայության դեպքում։ Այսօր Հայաստան միջին քաղաքացին անընդհատ գտնվում է կոգնիտիվ դիսոնանսի մեջ, հենց վերը քննարկված, մեր քննարկած, հա, իրողությունների պատճառով։ Նա անընդհատ ստանում է հակադիր ուղերձներ այն մասին, թե ինչն է ճիշտ եւ որը նրան օգուտ կլինի։ Այսինքն, նա անընդհատ ինչ-որ բալանսի գալու եւ երկընտրանք կատարելու խնդրի առջև է։ Կոգնիտիվ դիսոնանսի տեսության համաձայն մենք ամեն այդպիսի դիսոնանսի առաջ գալու դեպքում հակված ենք լուծել դիսոնանսը։ Մենք կամ փորձում ենք գտնել երկու հակադիր բաների միջև երրորդ տարբերակ, կամ իջեցնում ենք այդ երկուսից որևէ մեկի կարևորությունը, կամ առհասարակ ժամանակավորապես դադարում ենք մտածել այդ հարցի շուրջ, ինչը եւ տեղի ունենում մեր մոտ։ Մենք տեսնում ենք, որ հասարակությունը շատ քննարկված է, շատ խոսք կա հասարակության մասին, բայց հասարակության ամեն առանձին անհատ կարծես թե անհաղորդ է դրան, որովհետև գուցե թե որոշակի պաշտպանական մեխանիզմների արդյունքում ինքը իր ձևով առօրյականությամբ լուծում է այդ կոգնիտիվ դիսոնանսը։ Եվս մենք հոգեբանական առանձնահատկություն կամ գործոն, որը արժի հաշվի առնել, դա մարդու պահանջմունքների ոլորտն է։ Ինչ նկատի ունեմ։ Մարդը միշտ ունի կարգի իմաստավորվածության եւ դրական ինքնագնահատականի պահանջմունք։ Հետևաբար մենք չենք կարող փորձել զարգացնել անհատին եւ նրան մղել փոփոխության զարգացման, եթե հիմնական միջոցը, որով մենք դա փորձում ենք խթանել եւ արդյունքում հակառակը ապամոտիվացնում ենք, դա վատ բաներ ասելն է։ Իսկ մենք շատ հաճախ ենք լսում, որ հասարակության, այսինքն կոնկրետ ասած առանձին անհատի մասին անդադ վատ բան են ասում, որ նա հետամնաց է, որ վայրենի է, որ շատ բաներ չի հասկանում։ Առօրյա գիտակցության համար սա հեշտ մարսվող բան չի, քանի որ մարդը միշտ ձգտում ունի համարել իր կյանքը եւ իր արածը եւ մտքերը իմաստավորված եւ ճիշտ, ապա կարող ենք արդեն հասկանալ, թե ինչու նրա համար շատ ուղերձներ մերժելի եւ միջևերջ տեղ չեն հասնելու։
Այսինքն, եթե մենք ուզում ենք զարգացնել եւ մեր հետեւից տանել, պետք է հաշվի առնել այն հոգեբանական վիճակը, զարգացման էտապը, որն նա գտնվում է եւ դրանից մի քիչ ավելի բարձր, հա, ուղենիշ դնելով նրան տանել, բայց մենք չենք կարող տրամագծորեն այլ ուղղությամբ նրան տանել. Զարգացումը միշտ հիմնված է մի փոքր ակտուալ զարգացման էտապից ավելի առաջ ընկած տանելու գաղափարի վրա։ Ամփոփման համար կարելի է ասել, որ իհարկե այս բոլոր ավտոմատ մտքերը, որ քննարկեցին, օրինակ, այդ նույն Բևերային մտածողությունը, դիխոտոմիաներով մտածելը, ամեն ինչ բաժանելը սպիտակի եւ սևի, դիմացինին մեղադրելը, նաև հոգեբանությունը, որի մասին խոսեցի, սրանք սովորական եւ շատ սպասելի մարդկային հոգեբանական ֆենոմեններ են։ Ինչպես արդեն նշվեց, շատ նորմալ է, որ մարդը մտածի թեկուզ Բևեռներով, եթե վերցնենք այդ օրինակը, բայց ի՞նչ է քաղաքակրթությունը։ Քաղաքակրթությունը հենց ինքնահաղթահարման փորձ է, այսինքն պետք է հատկապես այն խմբեր, այն անհատները, որոնք գտնում են, որ զարգացումը իրենց հետևից պետք է տանեն եւ պետք է կրողը լինեն փոփոխությունների եւ խրախուսողը լինեն փոփոխությունների, պետք է իրենք նույնպես ինքնահաղթահարման որոշակի միտք կամ ցանկություն ունենան, եւ այդ ինքնահաղթահարումը նաեւ ենթադրում է նայել եւ վերանայել այն մտքերը, մտածելակերպերը, այն մտավոր սխեմաները եւ այդ նաեւ մտավոր թակարդները, որոնցում նրանք երբեմն ընկնում են, եւ այդ մտավոր թակարդները երբեմն խանգարում են նրանց իսկ նպատակներին։ Արդյունքում շատ հաճախ մենք ունենում ենք այն, որ չնայած մարդիկ ուզում են մենքի դաշտը մեծացնել եւ հանրային ինչ որ էֆեկտ ների հասնել, ավելի են հաստանում մենք նրանք սահմանազատումները եւ սահմանները եւ հասարակության շերտավորումն ու խմբավորումը։